Բարերեկո, դուք դիտում եք Ամեկլուսի iFE Plus հաղորդումը, սկզբիցօրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Վիգեն Խաչատրյանի գնահատմամբ նոր վարչապետին ներկայացնելու ընթացքում նախագահ Սերժ Սարգսյանի ելույթը ավելի շատ նման էր հրաժեշտի խոսքի։ Որտեւ այդ բարեփոխումների սիմվոլը մեծ ալիքի առաջնորդ պիտի լինի գործող նախագահն, ոչ թե վարչապետ։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի կարծիքով վարչապետ Կարեն Կարապետյանն ի տարբերություն իր նախորդի եւ ավելի լավ մենեջեր է եւ Ռուսաստանում ավելի մեծ վստահություն է վայելում։ Ռուսաստանում բնականաբար շահագրգռված լինելով իր նշանակման հետ կփորձեն իրեն ինչ-որ նվիրատվություններ անել, որպեսզի ինքը ամրապնդի իր դիրքերը Հայաստանի իշխանական համակարգում։ Հանրապետության հրապարակում տեղի է ունեցել Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված ռազմական շքերթի փորձը։ Սպասվում է, որ զորահանդեսի ժամանակ ի ցույց կդրվեն նոր զինատեսակներ, մասնավորապես ծանր զինտեխնիկա և բարձր տեխնոլոգիական ռազմական սարքավորումներ, որոնք մինչ այժմ մեր զինված ուժերը չեն ցուցադրել։ Զինտեխնիկայի անվտանգ տեղաշարժման անհրաժեշտությունից ելնելով, որոշ փողոցներ այսօր փակ էին։ Երևանում սեպտեմբերի 17-ից 19-ը տեղի կունենա համաժողով, որը կանդրադառնա դարի ցեղասպանություններին հետևանքների տեսանկյունից։ Ցեղասպանությունից հետո վերքերից վերածնունդ գենդերային տեսանկյուն միջազգային համաժողովին կմասնակցեն 50 բանախոսներ տարբեր երկրներից։ Կազմակերպիչներից DVV International Հայաստան կազմակերպության տնօրեն Լուսինե Խարատյանը նշում է. Այս կոնֆերանսը շատ կարևոր է, որովհետև այն առաջին անգամ է բարձացնում այս դիտանկյունը եւ այս դիտանկյունից փորձում անդրադառնալ հետցեղասպանական տրավմային Երևան։ Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի պատվիրակությունը կդիտարկի Կիրակի սեպտեմբերի 18-ին կայանալիք տիպ ընտրությունները։ Պատվիրակության կազմում են կոնգրեսի 8 անդամ եւ ԵՄ տարածաշրջանային հանձնաժողովի 2 անդամ։ Ամեն անգամ նոր նշանակվածին հավատում ենք։ Գուցե միամիտներ կան, որ ամեն անգամ նոր նշանակվածին հավատում են, բայց իմ պատասխանը նրանց այսպիսին է. որպեսզի դատախազությունն իսկապես հետևի միայն օրենքին եւ նշանակություն չունենա մարդկանց դիրքը, ապա ամենագլխավոր հարցը դատախազության լիարժեք ինքնուրույնությունն է։ Նոր դատախազի նշանակման հետ կապված ասում է Հայաստանի Հելսինկիյան կոմիտեի նախագահ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանեսյանը նամակով դիմել է Եվրոպայի ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլին, խնդրելով նրա միջնորդությունն ու գործողությունները ժառանգության անդամների քրեական հետապնդման հետ կապված։ Մեր 3 ավակ անդամների՝ փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի, մամուլի քարտուղար Դավիթ Սանասարյանի եւ քաղաքացիական հասարակության հետ կապերի համակարգող Հովսեփ Խուշուրջանի դեմ ներկայացված շինծու մեղադրանքները դեռևս չեն հանվել։ Նրանք տակավին ենթարկվում են քրեական հետապնդման, ասված է նամակում։ Ազգային ժողովի պատգամավոր նորաստեղծ ռեֆորմիստներ կուսակցության նախագահ Վահան Բաբայանը իր մանդատը վայր կդնի միայն, եթե այդ մասին իրեն ասի Գագիկ Ծառուկյանը։ Ոչ միայն ես, այլև ԲԿ խմբակցության բոլոր պատգամավորները մեր մանդատը ստացել են Գագիկ Ծառուկյանից, եւ ես իմ մանդատը կդնեմ միայն մի դեպքում, երբ այդ մասին ինձ ասի Գագիկ Ծառուկյանը, թերթ ԵՄ-ի հետ զրույցում ասել է Վահան Բաբայանը, անդրադառնալով Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Նաիրա Զոհրաբյանի այն հայտարարությանը, որ նրանք, ովքեր չեն կիսում ԲՀԿ գաղափարները, թող վայր դնեն մանդատները։ Վահան Բաբայանը հավելել է, որ այդ պահանջը հակասահմանադրական է։ Օրվա լրահոսը։ Կառավարության նիստի ժամանակ էկոնոմիկայի նախարար Արտիկ Մինասյանի հաշվետվության հանդեպ վարչապետ Կարեն Կարապետյանի անհավատությունը դաշնակցության սրտով չէ։ Եթե չի հավատում վարչապետը, որ նա գիտի, թող համոզվի։ Պարոն Ռուստամյանն առայժմ գերադասում է տեղի ունեցածն անվանել շոու։ Զերծ մնանք ընդհանրապես շոուների տրամաբանությանը համապատասխանող ինչ-որ տպավորություն ստեղծող քայլերից, որոնք շատ կարճաժամկետ կյանք կարող են ունենալ։ Միքայել Մելքումյանը դեմ չէ վարչապետի փոփոխությանը եւ կտրուկ հայտարարություններին, բայց հայտարարություններ անելով չէ։ Կոռուպցիայի մասին հենց այն չեք խոսում, է։ Չափի, ասա որտեղ է դա։ Ռիսկերը ցույց տուր, ասա այ ես հենց այս միջոցառումները անելով իջացրեցի դա։ Հայազգային կոնգրեսը որևէ սպասելիք չունի Կարեն Կարապետյանից, նա մտադիր չէ վերացնել մենաշնորները։ Անկամ եթե մրցունակ միջավայրում ձևավորվել է մենաշնոր, նա չարիք է։ Կարեն Կարապետյանը հայտարարել էր, որ կպայքարի միայն այն մենաշնորի դեմ, որը ձևավորվել է ադմինիստրատիվ որոշումներով, ըստ Լևոն Զուրաբյանի
Հայաստանի սամենաշնորների պաշտպանությունը։ Այստեղ միգուցե խոսեց իր անցյալը կապված կամ ներկան, դա էլ է հարց, կապված Գազպրոմի հետ։ Հովիկ Աբրահամյանին հայ-ռուս գազարդի նախկին ղեկավարով փոխելով իշխանությունը միայն փոփոխության օպերացիա է իրականացրել, ոչ ավելին։ Իշխանությունը պետք է գնար այդ կատարելու այդ թարմացման օպերացիան, որի ամբողջ իմաստն այն է, որ մի քիչ պակասեցնի ժողովրդի զզվանքը, ատելությունը այս իշխանությունների նկատմամբ պատրուցներից առաջ։ Ըստ Վարան Բաղդասարյանի, Լևոն Զուրաբյանի այս հայտարարությունը նախընտրական շտապողականություն է։ Շտապում են մեր անդիմադիր գործընկերները, բնականաբար այլ կարծիք չէ էլ սպասում։ Իդեպ այսօր Միքայել Մելքումյանը որոշ ճշտումներ է մտցրել Գագիկ Ծառուկյանի քաղաքական ապագայի մասին։ Գագիկ Ծառուկյանը ժամանակավորապես հեռացել է քաղաքականությունից։ Սա նորություն էր հատկապես Վարան Բաղդասարյանի համար, ինքը լավ է հիշում, որ Ծառուկյանն անձամբ հայտարարեց, որ հեռանում է քաղաքականությունից։ Ես չգիտեմ Միքայել Մելքումյանի մոտ ինչ-որ բան փոխվել է թե չէ, մեզ մոտ չի փոխվել, Գագիկ Ծառուկյանի հետ էլ շփումների չեմ նկատում, որ բան է փոխվել, եւ նա խոսքի մարդ է, ես հավատում եմ իր խոսքին։ Մոտ երկամսի ընդմիջումից հետո այսօր հիմնադիր խորհրդանի անդամ Կարո Եղնուկյանի հարազատները կարողացան տեսնել նրան։ Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում Կարո Եղնուկյանը և նրա ներկայացուցիչը բողոքարկում էին գլխավոր դատախազության անգործությունը։ Կարո Եղնուկյանին մեղադրանքի առաջադրվել սասնած ռեդին օժանդակելու համար, այդ թվում պատանդ պահելու։ Մեղադրանքը շինծու է եւ արհեստական։ Ինչի համար, որովհետեւ նախ առաջինը Կարո Եղնուկյանը նման որևէ բան չի կատարել։ Իդեպ պաշտպանը ցանկանում է շեշտադրում անել այն հանգամանքի վրա, որ սասնած ռեր խմբի անդամներից որևէ մեկին մեղադրանք չի առաջադրվել ոստիկաններին պատանդ պահելու համար։ Հանցագործություն կատարողները, բայց կա հանցագործություն կատարողների օժանդակողները։ Սա անհեթեթ իրավիճակ։ Դատախազը նշեց, որ ոմանց այս հաուտվածով մեղադրանք առաջադրվել է, սակայն նախաքնության գաղտնիքից ելնելով չի հրապարակում անուններ։ Միաժամանակ նա առարկեց միջնորդության դեմ։ Կարո Եղնուկյանն էլ դատարանին մաղթեց, որ լինի ազատ և անկախ։ Նա ներկայացրեց դատախազության անգործության վերաբերյալ իր պատկերացումը։ Հիմա դատախազությունը և հնչական մարմինը գնդակը օդում են ծում իրար, և ես մեջտեղը կանգնած բացվում եմ ես կոմից այն կոմ, իզուր տեղ։ Կարո Եղնուկյանի խոսքերով այս պարագայում դատարանն էլ իր հետ դարձել է միջանկյալ խաղացողը։ Եվ դատախազությունը քնիչև միասին գնդակը գցում են կոմից այն կոմ, և ես և դուք այդ խաղի մեջ դառնում ենք չղոցի։ Ազգային ինքնորոշում միավորման առաջնորդ Պարուհի Հայրիկյանի համար անհասկանալի է իրկուսակցին աջակցելու օժանդակելու հոդվածով կալանավորելը։ Մարդիկ գրավել են այդ գունդը, դրանից հետո Կարո Եղնուկյանի հետ հեռախոսով կապվել, ինչպես կարող էր ինքը աջակցել։ Այսին շատ ակնհայտ է, որ սպիտակ թելերով է գործը կարված։ Գործով դատական նիստը կշարունակվի սեպտեմբերի 27-ին։ Արտագաղթի ծավալները բացասական են ազդում տեղական արտադրողի վրա։ Օճառների, շամպունների ու լոսյոնների արտադրությամբ զբաղվող Ակայել Հովանիսյաններ ընկերությունը թեև ընդլայնման ներուժ ունի, սակայն այդ մասին չի մտածում։ Հաշվի առնելով Հայաստանի փոքր բնակչությունը, փոքր շուկան, ասենց ասեմ, մեր ծավալները այդքան մեծ չեն։ Մենք կարող ենք արտադրել մեծ քանակություն, պարզապես պատվերի հարցն է։ Ընկերությունը հայկական շուկայում է արդեն 10 տարի, ավելի մեծ եկամուտ կստանան Եվրամիության երկրներ արտահանում անելու դեպքում։ Միջդեռ Եվրասիական տնտեսական միությանը անդամակցությունից հետո նախընտրելի է դարձել Ռուսաստան արտահանումը։ Գործընթացը շատ արագ է ստացվում և այդ հարկային հարցերը բավականին շատ թեթևացրել են։ 20 տարի է մեղվաբուծությամբ զբաղվում Լոռու Շիրակամուտ գյուղի բնակիչ Մեսրոպ Հարությունյանը։ Տարեկան 1-ից 2 տոննա մեղր արտադրող ընկերության համար զարգանալու խոչընդոտ կա։ Ցանկալի կլիներ, որ ասենք արտահանվող անալիզների բաների համար գները էժանացնեին կամ անվճար լինեին, որպեսզի մարդիկ մեղրը իրացնեին։ Ֆիտոթուղթ անելու համար, ասենք Եվրոպա, Ռուսաստան արտանելու, բավականին գումարներ են։ 2009 թվականի տնտեսական ճգնաժամից դեռ ուշքի չի եկել արևելյան մասնագիտացված սնունդ արտադրող և իրացնող Հալեպ ընկերությունը։ Հաճախորդների քանակը մուտքը խանութում նույնն է։ Ուղղակի եթե առաջ 10-ի էր ինքը արև դուր անում, հիմա 5-ի է անում։ Արտադրանքը հիմնականում իրացնում են Երևանում գտնվող 3 խանութներում։ Գնորդներ ունեն նաև մերձավոր արևելյան երկրներից, միայն թե հարաբերությունները պետության հետ հարթ չեն ընթանում։ Իրանք չգիտեն ինչ են ուզում։
միշտ օրենքները փոխվում են, հազիվ ադապտացիա են լինում նոր օրենքին, երեք ամիս չանցած նոր բան են ավելացնում։ Ոնց որ միայն նստիս, մտածես, իրենց օրենքները սորվիս, չխախտես, չնես, այսի փոխանակ բիզնեսը զարգացնես, մտածում ես, որ ոնց դու քեզ ադապտացիան ես։ Սեպտեմբերի 16-ից 18-ը Երևան Էքսպո ցուցահանդեսային սրահում հնարավոր կլինի ցանոթանալ 120 տեղական ու արտասահմանյան ընկերությունների արտադրանքին։ Armenia Expo 2016 ցուցահանդեսն անցկացվում է 16-րդ անգամ։ Մշակույթի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Պողոսյանը չի ցանկանում մեկնաբանել իր պաշտոնանկության մասին լուրերը։ Մի քիչ եկեք մշակույթով էլի հետաքրքրվենք։ Վարչապետը երեկ կառավարության նիստի ժամանակ նախարարի նկատողություն տվեց, կոչանելով զեկույցները լակոնիկ կազմել։ Վարչապետը հարցեր կտա, նկատողություն է կանի, լրիվ նորմալ է, ի՞նչ է պատահել։ Նա չի կիսում տեսակետը, թե այս նկատողությունը վկայում է Կարեն Կարապետյանի տրամադրվածության մասին։ Ցանկացած տեղ մարդի հետ նոր աշխատանքի է գալիս, ես էլ որ սկսել եմ իմ մոտեցումներով, իմ դիրքորոշումներով, այսինքն դա ես լրիվ նորմալ առողջ մտնոլորտ եմ համարում։ Հասմիկ Պողոսյանը այսօր հուշագիր ստորագրեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հետ, որով Միացյալ Նահանգների մշակութային արժեքների պահպանության հիմնադրամը $450,000 դրամաշնոր տրամադրեց Մեղրիի Սուրբ Սարգիս եկեղեցու պահպանության և որմնանկարների վերականգնման նպատակով։ Այն արժեքները, որոնց պահպանման համար ուղղվում են այս հիմնադրամի միջոցները, անգին ժառանգություն են ոչ միայն տվյալ երկրի, այլև ողջ մարդկության համար։ Մշակույթի պահպանումն օգնում է, որպեսզի ինքներս մեզ ավելի լավ ճանաչենք, հասկանանք մեր ինքնությունը, կերտած մշակութային ավանդույթները։ Սա հիմնադրամի կողմից Հայաստանին տրամադրվող 10-րդ դրամաշնորն է, իսկ ընդհանուր առմամբ Հայաստանին հատկացվել է $935,000. Նա փառահեղ է, բայց անհասկանալի, քննադատները եւ մարդիկ չեն հասկանում, որ Բաշբեուկ Մելիքյանը իր հարյուրամյակի ամենավառ ռոմանտիկ հեղինակներից է, ասում էր հայտնի արվեստաբան Ալեքսանդր Կամենսկին։ Настолько много было у него таланта, так много было ещё недосказанного, потому что жизнь была кошмарная у него. Он начал на 20 квадратных метров комнату, в которой помещалось 110 работ. Появлялась новая, самая любимая, новая. И надо было что-то снять, а снять и класть где-то он не любил. Значит, она уничтожалась и появлялась новая, вешалась торжественно. Բաշբեուկի տանը տեսել է իմ նկարչություն, որը մերի հետ ոչ մի նմանություն չուներ։ Մասիսներ չկային, ալագյաս չկար, ծառ ու ծաղիկ չկար, տղամարդ չկար։ Բոլորը կանայք էին, մեր կիսամեր կուզական դիրքերով, խորաման քմծի ծաղով քեզ նայող, զգայական, հմայող, անհասանելի։ Իր հուշերում գրել է նրա աշակերտ Էդվարդ Իսաբեկյանը։ Կինը դա առիթ էր իր համար։ Այդ նկարների մեջ կան շերտեր, որոնք անբացատրելի են։ 1935-ին Երևանում բացվում է Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանի անհատական ցուցահանդեսը, որի հովանավորներն էին Չարենցն ու Դրամփյանը։ Он обожал Чаренца, и он ездил специально в Ереван, чтобы побеседовать, и всю ночь сидели, они до утра говорили, он приезжал специально с ним побеседовать. Հայաստանի ազգային պատկերասրահում բացվեց Բաշբեուկ Մելիքյաններ 2-րդ ցուցահանդեսը։ Նվիրված մեծանուն հայ գեղանկարիչ Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանի ծննդյան 125-ամյա Հոբելանին եւ իր ստեղծագործ ընտանիքին՝ Լավինիային, Զուլեյկային եւ Ազգենին։ Գեներն իրենց ասացին եւ նրա երեք զավակներն էլ ընտրեցին նկարչի մասնագիտությունը։ Мы же видели, как он работает. В этой же комнате мы с пелёнок я ещё в утробе сидела, когда мама его позировала, моя мама. И это, конечно, повлияло. Ներկայացված են շուրջ 100 կտավ պատկերասրահի մշական ցուցադրությունից եւ ֆոնդերից, նաեւ ընտանիքի եւ մասնավոր հավաքածուներից։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչեւ հոկտեմբերի 19-ը։ Ամրանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անդրադառնալով Հայաստանի խնդիրներին նշել է, որ մեր երկիրը արդեն իսկ օգտվում է ԵՏՄ առավելություններից եւ գրանցել է տնտեսական աճ։ Մի քանի օր առաջ Հայաստանի նորանշանակ վարչապետը, պատասխանելով մեր ազգային ժողովի պատգամավորների հարցերին, հայտարարել է, որ Հայաստանի տնտեսության վիճակը շատ ծանր է։ Հայաստանի քաղաքացիները ավելի հակված են հավատալու երկրորդ գնահատականին։ Օրվա գլխավոր թեման։ Հայաստանի տնտեսության վիճակը գնահատելու համար մեր քաղաքացիները նույնիսկ չեն կանգնում։ Ուրա երկիր, ուրա տնտեսական վիճակ։ Նորմալ։
Ամենից լավ է։ Դուրսեն, երբ որ փող կուղարգեն, լավ է ամեն ինչ, իսկ եթե այստեղ մարդիկ կաշխատեն, շատ վատ։ Տնտեսական աճը այն վաղ կլինի, երբ որ չգողանան։ Կան քաղաքացիներ, ովքեր կարծում են, որ տնտեսական վիճակը փոխվում է։ Տնտեսական վիճակը չեմ կարող ասել շատ վատ այն վիճակով, որովհետև ես ինքս հիմա սովորող եմ, ուսանող եմ, ու ամեն ինչ անում ենք, թեկուզ հիմիկվա ջահերները, ամեն ինչ անում են, որ հետո երկիրը էլ ավելի լավանա։ Եթե ժողովրդի մեծ տոկոսը չքարորության սահմանում է ապրում, ինձ թվում է դա արդեն աքսիոմա է, դա բացատրելու բան չկա այդ, հասկանում եք, բայց որ դրանով հետաքրվում են իշխանությունները, դա էլ չի կարելի բացառել։ Դու գնալով զարգանում, նորմալանում է, կարելի ասել, առաջներում մի քիչ այն չէր, բայց հիմա ոչինչ։ Չնայած քաղաքացին ունի նկատ առում, որը հաշվի չեն առնում երկրի ղեկավարները։ Արդյունքը չի զարգացնում, արդյունաբերությունը զարգացնում երկիրը, ես հետ գիտեմ, որովհետև ես ծնվել եմ արդյունաբերության մեջ, մեծացել ենք այտենց։ Կառավարության կազմի փոփոխությունները դրական են ընկալվում, բայց կենսամակարդակի վրա ազդեցության համար այլ քայլեր են պետք։ Որ մի բան փոխվի, պետք է էությունը վերացնես, բուն էությունը, պատճառը, դեղերը ստե չեն օգնի։ Այն նորարարությունները, այն տնտեսական հնարավորությունները, որ այսօր աշխարի լավագույն պետությունները, պետք է դրանցից օրինակ վերցնեն։ Իհարկե, հաշվանալով մեր ժողովրդի մենտալիտետը, հաշվանալով մեր հնարավորությունները։ Իդեպ հարցման մասնակիցների մեծ մասը հարցերին չէր պատասխանում, պատճառաբանությամբ, թե իրենք պարզապես արձակուրդն են Հայաստանում անցկացնում, վաղուց արտագաղթել են։ Հայաստանում վերջին տասնամյակում չի եղել վարչապետ, որը նշանակվելուց հետո չհայտարարել, որ պայքարելու է կոռուպցիայի ստվերի դեմ, հավասար պայմաններ է ստեղծելու բոլոր գործարարների համար։ Ենթադրենք, այդ խոստումները անկեղծ էին, սակայն ի վերջո վարչապետերը այդ հարցում հաջողության չեն հասնում, և պատճառներից մեկը հավանաբար այն է, որ այն գործարարները, որոնք արտոնյալ պայմաններում են, կատաղի դիմադրում են նման ցանկություններին։ Եթե վարչապետը այսպես ասած ներսից է, ապա նա Հայաստանում արդեն ստեղծել է բազմաթիվ գործնական կապեր, ունի իր սեփական խոշոր բիզնեսը և շատ քիչ հավանական է, որ նա կկարողանա նեղել իր գործընկեր խոշոր բիզնեսմեններին։ Եթե վարչապետը դրսից է, ապա տեղական օլիգարխիան միավորվում է նրա դեմ և ամեն ինչ անում է, որ նա տապալվի։ Իսկ Հայաստանում տապալվելը համընդհանուր անբարեհաճության պայմաններում մեկից մեկ է։ Ինձ թվում է, որ հասարակությունը պետք է համոզվի այս կամ որևէ այլ վարչապետի մտադրությունների անկեղծության և վճռականության մեջ, և եթե համոզվի, ապա նույնքան անկեղծորեն աջակցի նրան։ Իսկ թե ինչպես է նոր վարչապետը արթնացնելու հասարակության հավատը, առայժմ դժվար է ասել։ Անհրաժեշտ է, ինչպես ասում են, ազդանշաններ տալ, միայն թե պարզ չէ, թե ինչ տեսքով պետք է լինեն այդ ազդանշանները։ Ամեկ Պլյուսի զրուցակիցն է տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Պարոն Ասատրյան, կարծես թե դուք կհամաձայնեք, որ տնտեսական բարեփոխումների կարևոր պայմաններից է մարդկանց հավատը։ Այ ինչ պիտի անի նոր կառավարությունը այդ հավատը արթնացնելու համար։ Պետք է գործունք քայլեր անի, պետք է գործունք քայլեր անի, մինչ այդ պետք է լինի ազնիվ պետք է լինի, ոչ թե ինչ-որ միապարծ վերացական խոստումներ տա, այլ ազնվորեն պետք է նախ և առաջ գնահատի այն իրողությունները, որոնք տեսնում է յուրաքանչյուր քաղաքացի, երկրորդը պետք է մտածված ծրագրեր մշակի։ Տեսեք, ոչ առաջինը, ոչ երկրորդը մեզանում վաղուց արդեն չկար։ Ես չեմ հիշում վերջի տարիների ընթացքում, որ մեկը ասեր պաշտոնյաներից բարձր տնտեսական քաղաքականություն տերմինը արտասաներ։ Առավել ևս ես վերջի շրջանում չեմ տեսել մի պաշտոնյա, բարձր պաշտոնյա, որը խոսի իրական պրոբլեմների մասին։ Մենք երկու իրողություն ունենք, մեկը, որ ամբողջ հասարակությունը ապրում էր ինչ հոգսերով, չլուծված պրոբլեմներով, և լուծումները գիտեք ինչպես էին տարի հիմնականում արտագաղթի միջոցով, և պաշտոնյաներ, որոնք այսպես անգամ մտահոգության նշույլ դեմքերի վրա չունենալով փորձում էին ամեն ինչ լավ է, փորձում են կատարելագործել։ Ու արդյունքը հենա ինչ որ կա, իսկ վիճակը ծանր է, այսօր շատ բարդ է, և սա կրկնապատիկ, պասնապատիկ ավելի մեծ պահանջ է դնում այս նոր ձևավորվող թիմի առջև։
Այ վարչապետը, նոր վարչապետը ասաց, մենք ուղարկում ենք ազդանշաններ, պետք է ուղարկենք ազդանշաններ։ Ինչը կլինի ազդանշան, չգիտեմ, մեկին գնդակահարում ես, մեկին բանտ ես նստեցնում, կամ կադրային ինչ-որ հարցեր ես լուծում։ Չէ, նախ գնդակահարելով երբեք և ոչ մի արդյունք չի, անգամ ամենամեծ հանցագործին գնդակահարելը, այնքան էլ ճիշտ չի, գոնե հիմքում սա չպետք է լինի։ Հիմքում պետք է լինի իրավիճակի օբյեկտիվ վերլուծությունը, գնահատականը և մոտեցումների հրապարակումը։ Ինչ ճանապարհով են այս խնդիրները լուծվելու, ինչ միջոցներով, այդտեղ նաև ինչու՞ չէ, ամենապարս այսպես ինպուտսը, որ կարող է տալ, ինչ անձանց միջոցով է այս խնդիրները լուծելու։ Կներեք, եթե մնալու են այն մարդիկ, որոնք հայտնի են, ես չեմ ոչ մեղադրում եմ, ոչ դատապարտում, որոնք հայտնի են իբրև պետական, միայն պետական պաշտոն զբաղեցնելով հսկայական կարողությամբ տեղ տեր դարձածը, հայտնի են իրենց օլիգարխիկ դիրքով, հայտնի են իրենց, չգիտեմ, կապերով, իրենց հարազատներով, եթե այդ մարդիկ մնալու են, իհարկե, մի քիչ կլսեն նոր նշանակված, նորանշանակ վարչապետին և հետո ամեն մեկը իր ճանապարհը կբռնի։ Բայց եթե լինեն փոփոխություններ, լինի գործուն մի հատ այսպես հատուկ էներգետիկա ունեցող թիմ, այսօրվա կառավարության հանկեղծ ասած մեկ-մեկ չեմ էլ նայում, որ այդ բան չեմ սպասում, տեսնում ես հոգնած մարդիկ, որոնք ընդամենը գալիս են այսպես, թե հաջողանալու, թե ցուստալու, ինչքան լավ են աշխատում։ Աղբետ ջան, այս երկիրը ունի բազմաթիվ խնդիրներ, որ բնագարը բացես, բացի, չգիտեմ, սպորտի բնագարը, բացի կրթություն, բացի, նու առավել ևս ամենաբարդերի մասին չեմ խոսում, տնտեսություն, հարյուրավոր, հազարավոր չլուծված խնդիր, 1-2-3-ի լուծման ճանապարհը ցույց տվեք, ասեք, որ այս ուղղությամբ են գնալու, այս խնդիրներն ենք լուծելու, այսպես ենք վարելու։ Եվ այդ ժամանակ արդեն բանը հավատ հասարակության մեջ կարող է լինել, սպասում կլինի, սպասումին կհաջորդի, ես կարծում եմ հավատը, իսկ այնից հետո ավելի հետաքրքիր բաներ կարող են լինել։ Ի վերջո հասարակությունը այս կյանքին մասնակից կդառնա։ Այսօրվա մեր իրողությունը գիտենք մենք, մեր հասարակությունը օտարված է, չեզոքացված է, ժանակ առ ժանակ ընտրություն, չգիտեմ, հանրաքվե, հա, այն որ բերում են փող են բաժանում բան կամ երբ որ այդ թայֆաներ են խուժանը, երբ որ քշում է ոչխարի պես, որ գնան իրենց ձայներ տան, այդ ժանակը հասարակություն, իշխանություն կապը բանանում, անմիջապես հաջորդորը կորում է։ Այ հասարակության մեջ է սպասումներ արտանալու պարագը, նաև մասնակից կարելի է դարձնել և կդառնա մասնակից հասարակություն այս զարգացումներին։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կանիպենք 2-7 օրը։Не верю.